ապրիլի 16-ից 91 թվականի, երբ Գետաշենի այդ դեպքերը սկսեց, այդ օրվանից սկսվեց պատերազմը Արցախի դեմ, բացահայտ պատերազմը։ Ճիշտ է, մեծ մասշտաբով Գետաշենի վրա 91 թվականի ապրիլի կեսերն էր, ես համահիշեցի, վերհիշեցի այդ օրերը, ահավոր օրեր էին, քանի որ Շահումյանի շրջանի Բուզլոկ գյուղը համարյա բաժանում եմ մի հատ մեկ ձորակ, այդ ձորակում Թուրքի գյուղն է, և հետո սկսում է Մարտունաշեն և Գետաշեն գյուղերը։ Գերան ջան, ես ունեմ, որ հրաշնել մասնակից լինի մեր զրույցին, որպես ասենք կարոտի մարտական ընկեր, ինչպես նաև Սեթրակը իհարկե, ես գիտեմ, որ երկուսը վիրավորվել եք, ձեզ ուղղաթիռով տեղափոխել են, ամեն ինչի մասին կարող է զրուցենք քիչ հետո, ուղղակի կարոտի ճակատագրի մասին եմ ուզում, որ մի քիչ հրաշը խոսի։ Նոր մի քիչ առաջ մեր ընկեր Գերանն ասեց, որ Խոշան ջոգատն օգնության էին կանչել Շամյանում, և կապված են դրա հետ, որ մենք ծրագրեր ենք մշակում, որպեսզի Գետաշենը հետ վերցնենք, և այդ օրը, երբ որ թուրքեր արդեն հարձակվել են, կարոտը Շահումյանի շրջանում, շնշկենտրոնում էր, և այդ պլանը մշակում են, որ ոնց ենք հարձակվելու, ասենք գրավելու Գետաշենը, կարոտը մի քիչ ուշացած եկավ, երբ որ արդեն մենք դիրքերը հանձրել ենք և հետ ենք նահանջում, կարոտը տեղյակ չէր իրավիճակին։ Եվ ես կարոտին են չեմ տեսել, բայց լսում էի կարոտի ձայնը, երբ որ ասում էր, ոնց է դիրքերում, տեքը համոզում եմ, որ կարոտ անհնար է դիրքեր բարձրանալ, դիրքերը գրաված են, իսկ ասում է, ով ամնացել, ասենք կարծեմ տեքը է արդեն տեղեկացրել եմ, որ ընկերներից մեր գողքի վիրավոր են, Գառնիկն ու Ալիկեն, կարոտ, ես լսում եմ կարոտին էլի, որ ասում է, ուրեմն բարձանում ենք վերև, կյանքի գնով տեղին չենք թողում ընդեղ։ Ես տես գորում եմ, ասում կարոտ անհնար է, չբարձրանալ, որովհետև սաղ տեխնիկան հակառակորդի մեր դիրքերում է արդեն։ Մի խոսքով կարոտը բարձրանում է տղեկի հետ վերև դեպի վիրավոր իր ընկերները, և տենց էլ մի չոր օրս ուրան կարոտը անհետ է, անհետ կորած ենք համարում, բայց հուսով եմ, որ կարոտը կա, մի գեղեցիկոր կհայտնվի։ Իդեպ ասեմ հրաջ, այսօր շատ տղաներ գտնվում են հենց Ադրբեջանի բերդերում և դրա համար էլ մեզ մոտ համարվում են անհետ կորածներ, այնպես որ վաղաժամ ասել, որ նա զոհված է, երևի սխալ կլինի։ Չէ, կարծում եմ, որ մենք մեզ թուր չենք տալիս բան ասելու, որովհետև կարոտը ընդտան չէր էլի, որ… Հասկանում եմ, տվյալ պարագայում խոսքս կարոտի մասին չէր, այլ բոլոր նրանց, ովքեր անհետ կորածներ են, նրանց ծնողները, որ սպասում են, թող հույս ունենան իր հետ բարի դրացիական պայմաններում ապրել ու գոյատևել։ Սա հոգեբանական, այսպես ասած, մոտեցում էր, և ես ուզում եմ